Ար, մերսի, զոքանչ, եմ ետ նույն նկարներ իմ հեռախոսի մեջ էր կտ։ Գնացին զիտ ու շորդ։ Ավ, գնացին, մոմ դեմ բակը։ Карина, можно? Я не помешаю? Марина, ну поздно уже. Почему ты не спишь? А? Пора помыть. Кариночка, ты обиделась на меня, да? А мам, я с ней гацелем. Ты мне не цей хосу, мам, кажется, я с мисар сапли ват банем, а лир пецагнере дзеркас тесаш. Стоп. Կարինա, իմ նամյոկը քեզ չեր ուղված, այլ գորին։ Մամ, ինչ նամյոկ, ինչ բան չեմ հասկանում, կարծում ես չեմ հասկանում, ինչի նկատի ունես, ամեն ինչ շատ լավ հասկանում եմ, պարզապես զարմանալին այն է, որ դու հիմա ինձ փորձում ես բացատրել, այն ինչ, որ ես քեզ ասում էի գորի մեջ տանը հայտնվելու առաջի պահից։ Այո, դու ինձ ասում էիր, բայց ես չէի պատկերացնում, որ այս ամենը այդքան լուրջ կլինի։ Понимаешь, я не поверила, բայց հիմա իրավիճակը փոխվել է։ Как это, ну, сырчаран, потом кино, и самое главное цветы. Вот это новость. Мам, ինչ իրավիճակ, ես սիրում եմ կնյազին ու ամուսնանալու եմ իր, այդպես գորի հետ գնացել է սրճարանում սուրճ խմելու։ Ой, Карина, Կարինաչկա, նայիվնայմ է, դու շատ լավ գիտես, որ ես միշտ էլ դեմ եմ եղել քով կնյազի ամուսնությանը, էտը պրավդը, բայց հասկացիր, ձետըչկա, ես չեմ ուզում, որ դու խապված լինես գորի կողմից, նա շատ գեղեցիկ տղա է, աբայատին, վնիմատին, շատ գեղեցիկ խոսում է, և դրա համար չեմ ուզում, որ դու խապված լինես նրա կողմից, понятно? Мам, ես էլ եմ գրկում, ես գորի հետ սրճանում, ընդամենը սուրճ էի խմում, իսկ ծաղիկները կարող պիտի շպրտեի, մամ. Конечно, ты спеть к чему шепотел? Парза без петки. Хорошар вещ. Мам, бати, чьи хорошар вещ? Я чем карту вводит целый тер верцелев? Я с ми сарза пени ват бане морель. Карина, не свои иллюзии, да? Духа я стану мы изготнову. Ту под кирас мы с инчком отацен мер хареване рай чачанак нера. Я к тебе селен гори хет сарик нера церкит. Ты понимаешь, нам аммена хармар авито, аммен инч манра кыркыторен кыпатмен кынязин, понимаешь? Ты понимаешь это? Мам, есть чем это драма, сын, ты чишь, ты с... Вот, вот об этом я хочу тебе сказать. Вот о чем шумит река. Ну ничего, ничего, все будет хорошо. Има дупетки кнес, хангастанас, а потом завтра мы с тобой поговорим, окей? Мерси, мам. Все, у тебя все будет хорошо, это я тебе обещаю. Девочка моя, полеги еще. Флор, кнашес. Че, кнаши тану? Им кунер читану. Си? Эсэр гора? Кару ваинз дэнэ шефин тэга кар. Я? Ай марзэт фонц. Пак Гагон, че цэр тэга кара дзэрян шефи баре кама? Ирха, Гагон эр. Байц ми кани махинацианере марэл хашва пахакан ачотнэри хэту. Энэн царэл вор сабун гэни Гагои вра. Նենց որ ես երկորը իմ հարցերը կլուցվի է։ Կամաց խոսի։ Ինչի կամաց խոսել։ Մենք մեր տան մեջ, ոչ մեկ մեզ չի լսում։ Հա, մենք մեր տունը, բայց հարևանները ականչ դնելու համար ուշքում իտքները իրանցը չի։ Ասենք էտ են ես չիշտ ասում։ Վայս ոնց եմ բրսելի։ Առողջություն, Ֆլորջան։ Մերսի, դե լավ քնեցինք, լավ։ Հա, քնենք, Ֆլորջան, քնենք։ Էստեղ չես
գտնում եմ ո՞ւմ։ Ասում եմ, չես կարավարտի տակ մի բան կա։ Դե ես էլ ասում եմ, ոչ մի բան չկա, քսի։ Չլինի են մեր շուննա եկել մտել տակը։ Չէ, Նինին, Ձիզին ու Պոլին իրանց անկողնում հանգիստ քնած։ Դա դու ինչ գիտես քնած են, կարող է եկել մտել տակը։ Ասում եմ, չէ, տակը ոչ մի շուն էլ չկա։ Քսի, ստուգ եմ ես։ Քնենք, հա։ Քնի, հա, դա։ Այո։ Բա։ Սպասի, սպասի, լիպո, հոլը դեռ մի բացի տուրը, հա։ Ինչու՞ չեմ ընդնում բաց։ Լես հիմա ու մտար ու կնյազը տանը չեղավ։ Հա։ Ինչ մամային ասելու ես նկարների մասին։ Ես մեսը չգիտեմ։ Լսի, այդ դեռ չշտապենք, ոչ մեկին, ոչ մի բան մի ասա, հա։ Կարող է ինչ-որ թյուրի մածություն ա եղել, էլի իզուրտեղը խիղճ չկա, վրա շարեր անենք։ Ավելի լավ թող կնյազը Կարինեի հետ խոսա։ Հետո դեռ արդեն դրանք ինչ են կանում։ Լավ, պայմանավորվեցինք, բայց դու էլ խոստացի, որ ժամանակի չու Կարինեին չես զանգի ու չես զգուշացնի նկարների համար։ Պայմանավորվեցինք։ Պայմանավորվեցինք, ես խոսք եմ տալերի։ Մա։ Ես ինչի քնած չի։ Փայլակ ձա, դու ինչ գործ ունես մեր տուն այս ուշ ժամին։ Արա լիպո։ Դու որ քշերները զոկաճես խաղացնում։ Ես ու մամատ անհանգստությունից մերնում ենք արդեն։ Փոխանակածս ինչ ա եղել, ինչ ա պատահել, կաննել ասում ես ինչ գործ ունես մեր տանը։ Ամոթ քեզ լիպո։ Ես ինչ ա եղել, ինչ ես սենց անդրամադիր։ Ինչ պիտի լինի Զիտա։ Նյազն ու Արմին գնացել են, մի չի հիմա չկա։ Կորել են։ Ո՞նց կորել են, ասի որտեղ են կորել։ Կամ էդ ինչի՞ց են դադրի որ կորել են։ Ցերեկվա կողմը փայլակը Արմիին տեսել է։ Խառնված գնալիս։ Հարցրել է ուր ես գնում։ Ասել է կնյազը զանգեց օգնության ասպասում, գնեմ օգնեմ։ Ուտեց միչև հիմա ոչ ինքը կա, ոչ էլ Արմին։ Բա։ Փալավ փորձել եք զանգեք հեռախոսներին։ Փորձել ենք Զիտա ջան, երկուսի ձերի վրա է զանգել ենք, երկուսի հեռախոսն չի պատասխանում։ Հիմի ով գիտի ինչ պատվալու տանջանքների է ենթարկում խեղճը։ Ամեն վերջացրա, հա, քու երազանքները մեզ իրականության տեղ մի մատուցի։ Արա լիպո, քու կարճ խելքով ինձ խելք ես սովորացնում, այստեղ երկու տարբերակ կա։ Կամ կնյազը իսկականից ընկել է փորձանքի մեջ, Արմին գնացել է օգնելու, ինքն էլ անցել է փորձանքի մեջ։ Կամ երկրորդ տարբերակը, կնյազը այս ամեն ինչը սարքել է, որ Արմինի գլուխը ուտի։ Եվ ես ավելի հակված եմ երկրորդ տարբերակի։ Փայլակցիա, ես չեմ կասկածում, որ դու ուրիշ տարբերակի հակված լինեիր։ Ախր ինչ ես տենց ասում ես, կամ մարդիկ միտեղ նստած ուտում խմում են, ու նենց տեղը որ հեռախոսներն է չի բռնում անհասանելի է։ Ինչ ես ստից բանից տրագեդիա սարքում։ Չէ Զիտա, որ տենց բան լիներ։ Արմին կզանգեր ինձ կզգուշացներ։ Նա միշտ ինձ զանգում է, երբ որ ուշանում է։ Իսկ համեստես տուն զանգել է, կարող անդեղ լինեն։ Զանգել ենք լիպո ջան, անդեղ էլ չեն։ Ես էլի եմ ասում, ժամանակ մի կորցրեք, զանգեք միլիցիայություն, թող գան որոնումները սկսեն։ Ո՞վ է իմանում, կարող է բախտներս բերի Արմին կենտանի գտնենք էլ։ Մենակ Արմին, հա, կնյազը հեչ հա փայլակո կարծիքով։ Զիտա ջան, թող կնյազին էլ գտնեն, բայց հիմա իմ սիրտը ավելի շատ Արմինի վրա է ցավում, որտեվ այդ խեղճ մարդը վերջապես իր կյանքի կեսը գտել էր, ուզում էր ամուսնանար, երջանիկ լիներ։ Զանգի, զանգի լիպո ջան, ժամանակ մի կորցրի, զանգի, թող գա մի անգամից որոնումները սկսեմ։ Ես ոչ մի տեղ չեմ զանգի։ Ու ոչ մի բան քո ասածով չեմ անում, որովհետև ամեն անգամ որ քեզ լսում ենք զանգում ենք, հետո պարզվում է, որ մենք ժամանակից առաջ ենք գնում, վրազել ենք։ Մենք մի քիչ կսպասենք, ես արդեն վրայ կգան։ Լիպո, բավ ու նրանք իսկականից փորձանքի մեջ են կանց լինեն։ Ինչ են կանելու, հա։ Մամ, չի կանելու, լասը։ Մամ ջան, ոչ մի բան էլ եղած չի լինի։ Ես համոզված եմ, որ քերն ու կնյազը ես օր որ այդ կգա։ Արա, բավ ու չեկան։ Դու ես պատասխան տալու պատահածի համար, հա։ Հա, ես պատասխան կտամ, դու միայն անհանգստացի։ Արա, մարդկանց ընկնավորցնելու համար մի հատ ես։ Բախտը չեք ուզում, չեմ խոսի։ Պա, ի՞նչ պետք է սա։ Բայց դուք իզուրտեղը ձեր մորը հույսով մի արեք, հասկացա՞ր։ Լսի, փայլակ, ավելի լավ գնանք կուխնա մի բան կեր, մենակ թե սուս մնա, հա։ Զիտա ջան, այդտեղից չեմ հրաժարվի, արի բալիկ ջան, արի բալիկ ջան։
Մամջան, միանանք, ստացի, ամեն ինչ լավ կլինի, ես որ որայա կգամ։ Արա լիպո, նա տարախպետ իր բաշակ արախը մենք իրար հետ։ Հենա, սարնարնում է, բացի բեկալ խմնի։ Ես ինչ մարդը դո։ Գնյաց, չես հանում այդ տաղար։ Ե՞ չեմ դիմանում, հերում եմ, ոտս թմբրել եմ։ Չես կշվրա ծղա, չմս շորշը զարտնանա։ Արա զարտնանումա դու զարտնանա։ Դու չէ ես լուսամբուտուս դու շպրտի կան, ես տեմ մումիապես մնա։ Արես ոտս խիոր լրում շշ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  Եր ինչ ես հանգել։ Ես տուն եմ գնում, կնյան ճան բարի գիշեր կեզի։ Ոնց բարի գիշեր արա, բա ես։ Այդ թղա հիմա կարիս ասի չանես։ Նա առավոտ ժորժ կգնա աշխատանքի, պետո կկաստունելը։ Քեր, ես նատուրի միջև առավոտ չեմ ձգի, քեր ճան, իսկականից ոտս թմբրելը։ Այ գգորը։ Ինչ ուզման ես գորալու եմ արդեն։ Ինչ ես ասում ասա։ Ձեր քաշիվոր հասկանաս ինչ եմ ասում եք ճար։ Չա։ Կարոչիստից ես ու դու ենք եթալու։ Կնյաջան հիմա գաստում ինչ անաս այդա։ Նա օրը կբացվի, արևը դուրս կգա, շորժը կգնա աշխատանքի, կենես կգաստում արդի։ Վայ կնյաց, այ դու ես կան չես մտածում քո քերու մասին։ Դու իմ մասին մտածում ես, որ ես քո մասին մտածեմ։ Կամ իրար հետ եք գետալու, կամ դու կմնաս դե։ Թեքեմ քո երեսի կնյաց։ Զարլես մի տար, կամ գորամ, կամ ես էլ եմ։ Թե դու մարդ ես։ Հեջա։ Ես ինչ ես կրավադի տակից դուրս եկել այդ խշուտ հրամտի շուտ, որի ժորժը չէ մնացել։ Դոդակո ժորժը հերկել հանիցած է։ Մենք մեր դախին բան եմ սարկել, չէ աստեղա։ Ես երեխան էլ չի դիմանում, արի օգնի դուս խանենք։ Լավ, լավ, կարսում։ Ասիք ես օգնեմ դուս խանենք։ Արդ ես կեզ օգնեմ դուս խանենք։ Հայրենով ինչ ա։ Կնյաս, կնյաս ջան, ասում է դուբ հայրեն, ինչ այդ ինչ։ Արա ես ինչ իմանամ դուբ ինչը, քաշեք հանեք ինձ տեղից։ Արդի դու ձերքից բրնի, ես է ոտքից բրնեմ ուրավո։ Ես կաշվեն 4016-ը, այդ ժամանակ կանենք։ Բայց ինչի 4016-ը։ Սիրում եմ էր տիպը, 4016! Արա ինչ 4016 արա միջև այդ կանը հաշվես 8 անգամ լուսը կբացվի 8 անգամ կմտնի, հասկանում ես այդ կանը գոնել։ Այդ դեպքում կհաշվեմ 914-ը։ Ոչ էլ 914-ը, հաշվեմ միջև 3 ու ես եմ հաշում։ 1, 2, 3, դամա։ Վայ, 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 Հերես պարկեր վերկաց այդաղա։ Վերկաց։ Չեմ կարում հել է ոտնես թմբրիլա, թերից է նենց կաշիցը չի շարժում։ Վլոր! Վլոր! Հաճա ժորժ! Ես ինչ ու խուրա։ Շմերն են մեր ձիձին, միմին, պոլին։ Մայդիս չամորկ են թանի են դրանք, Հանի դուրս կսի սենյակի։ Հա, ձեզ է, վող, վող ձեզ է։ Այ, այ, մի, մի, գիրջա, վող։ Արվան, արվան, արվան։
շատ է լուսամուտից նայում, տեսնեմ չեն երևում։ Լսի լիպո, կարող է իսկականից մի բան է եղել, հա? Հորա շատ ու շատ անախար, արդեն ժամը երեքն է գիշերվա։ Եսին զիտա, եսա մի կես ժամ է սպասենք, եթե չգան, զանգենք միլիցիայություն։ Հա, բայց նրանք գան, ինչ պիտի անեն։ Մենակ փայլակի խոսքերը որոնում չեն սկսի։ Լսի, կարող ես փայլակի մատը խառնա, հա? Կարող ենք դասարքի կնյազի ու քերու գլխին։ Կնյազի կարող է, բայց քերու գլխին, որ մի փայլակին $1000 է տաս, բան չի սարքի։ Քերու միջոցով մեր այդ բարեկամանում է։ Ամեն ինչ այդ չարչարվելա միջև քերու գլխին սարքեց։ Լսի, ախորի, որ մնացին։ Ո՞ր են լավ այդ մարդիկ, ես չեմ հասկանում, հեռախոսներն էլ անջատած է երկուսինն էլ։ Շնորհում Զիտա, բան չեմ հասկանում, չգիտեմ ուր գնա։ Արի, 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 կնյան ջան, արի, այդտեղ, կնյան, ես ինչ պատմության մեջ ընկան, կնյան ջան, ում պատմեն, կեսի չի հավատարկեն, բոլորին պատմելու։ Չէ, չէ, ոչ մեկի պետ չի պատմել։ Բայ, չպիտի պատմեն։ Քերի, եթե դու ուզում ես, որ մենք տնեցիկի ու սախ հարևանության մոտ մենք խայտարակ ելեն, խտրեմ գնա պատմի, ոչ մեկի, ոչ մի բան եղավ։ Հիմա ում ասեք, որ մենք մոտավորապես 8-ից 9 ժամ, 9 ժամ 45 րոպե։ Դիտեք հաջորդ սերիայում։ Ապա ոտդ նայեցի, ոչ մի վնասվածք չկա։ Արի ոտս կուրսերի, դասը $100։ Ամուսնական երթման տեքստ եմ գրում։